Արայիկարությունյանը հայտարել է, որ 44-օրյա պատերազմի հետևանքները պարզ էին արդեն հոկտեմբերի սկզբին, սակայն պատերազմը չեն կանգնեցրել, քանի որ այդ հարցում Հայաստանում չի ձևավորվել իշխանության և ընդդիմության միասնական տեսակետ։ Չի ձևավորում քաղաքական կոնսենսուս կամ միասնական կարծիք, ընդդիմադիր, իշխանամետ, չգիտեմ, իշխանություն և կարծես թե պատերազմը կանգնեցնել այդ օրը համարում էին դավաճանություն։ 2007-2017 թվականներին Արցախի վարչապետ, իսկ 2018 թվականից Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը անդրադարձել է նաև Արցախի կառավարության անցյալի սխալներին։ Ամենամեծ սխալը մեր եղել է 2022 թվականի հունիսի 13-ից, երբ որ հայաթափվել է Շահումյանը, հետո Մարտակերտը, Հադրութի, Մարտունու, Ասկերանի որոշ գյուղերը, մենք դեռ չենք անել և ավելի քան 50,000 հայ բնակչություն թողել են Արցախ ունենալով հնարավորություն տեղավորելու։ Արտաքին քաղաքականության գերակայությունն ըստ Արայիկ Հարությունյանի Արցախի ճանաչումն է առնվազն նախկին ինքնավար մարզի տարածքով։ Արցախի նախագահը տարածաշրջանում կայունության երաշխիքը համարում է ռուս խաղաղապահների ներկայությունը և Ռուսաստանի հետ կապերի ամրապնդումը բոլոր ոլորտներում։ Նորեր Հովսեփյան, Հովիկ Առաքելյան, Տիգրան Պետրոսյան, ժամը լրատվական։